անվարձ թփուտ կուտակի մարզային փրկական վարձն է փրկարարության արձան փոխնդատեսի թերքի։ Բայց ի՞նչն է պատճառը, որ երկու ամիս հետա ձգտել։ Ինձ ընթացակարգերը մի քիչ բարձր է։ Բայց եթե մենք մրցույթ ենք դնում, շինարարություն է գնում, մենք չենք պլանավորում, ինչի երբ պետք է տեղի ունենա։ Դեռ նաև մարտին դիմել է։ Որտեղ են երեխեք դպրոցի։ Ասենք թե քո ամուսը երեխեքը անիմաստ է ճամփով գնացել է ճանապարհակատարներն է ցածին ձնը իրարը ասենք ինչ որ մարդիկ խոսան են Զենքի Քամիլա շակեր կունենք Ինչքան է կարողությունը դպրոցի ես 44 Որտեղ սա անեք։ Որտեղ է բադրվում։ Հարապարտ չէ։ Դիմաստով է ուտում։ Բա որտեղ է դատի։ Ունեք բարձը։ Որտեղ է բադրվում։ Դիմաստով է գնալու։ Դե խոստացել եմ, որ 7 օրվանից դպրոցը կաշխատի։ Շնորհակալ եմ։ Մի քիչ հետա ձգվեց, կներեք։ Բայց աստղ չլինի նոշել։ Լավ է։ Շնորհակալ եմ։